Այս պես ադրբեջանական մեդիա դաշտում իսկական խառնաշփոթ է սկսել այն ամենից հետո, երբ Արայք Հարությունյանը հայտարարեց, որ կարող է ճանաչել Արցախի հանրապետությունը որպես անկախ պետություն Հայաստանի հանրապետության կառավարությունը, եւ սրանից հետո քայլերը ձեռնարկվեն դեպի այլ երկրներ, որպեսզի ուրիշ երկրներն էլ ճանաչեն Արցախի անկախությունը։ Իսկական խառնաշփոթ է տիրում Ադրբեջանում, եւ առաջին հերթին պետք է արձանագրենք հետեւյալ իրավիճակը՝ ցույցերը Ադրբեջանում սկսել են լայն թափ փով աճել, եւ ոստիկանական ուժերը չեն հասցնում մարդկանց ձերբակալել, ծեցի ենթարկել այնքան ակտիվ են ցուցարարները։ Ալիևի իշխանությունից թռչելու ժամանակը եկել է, եւ նրան իշխանությունից թռցրեց հենց Էրդողանը, տեսնելով, որ չի կարողանում մեծ ուժ գործադրելով անգամ վերցնել որևէ տարածք, իսկ ժողովրդին որևէ բան չունի ցույց տալու, մինչև վերջ ուզում է գնալ առաջ, որևէ տարածք ձեռք չեն բերել եւ որևէ հաջողության չեն հասցնել այս ընթացքում, որով կարող է Ալիևը հպարտանալ։ Միայն ձախողումներ, միայն կորուստներ, ռազմական տեխնիկայի ոչնչացում, եւ այս ռազմական կորուստները կարող է շուտով հատել 2 միլիարդ դոլարը։ Փաստորեն պարզվում է, ադրբեջանական ուժերը իրենց ժողովրդից խլել են այն մեքենաները, որոնք օգտագործվում են Սիրիայի տերորիստների համար, գրողներ կազմակերպելիս, եւ նույն այդ մեքենաների վրա տեղադրել են զենք զինամթեր, որոնցով ուզեցել են Ղարաբաղում մարտեր տանել։ Սա ձեզ համար Սիրիան չէ, միանգամից Ղարաբաղի լեռներում ոչնչացվել են, արդեն կան բազմաթիվ ապացույցներ, որ վարձկաններն են կռվում Հայաստանի Արցախի դեմ, եւ սա նաեւ կարող է շուտով ընդունել Ալիևը, ինչպես ընդունեց այն փաստը, որ թուրքական ինքնաթիռները կայանված են Գյանջայում, եւ թուրքական ինքնաթիռները դեռ օդ չթռած, օդ թռավ Գյանջայի օթանավակայանը։ Հայկական զինված ուժերը այո միշտ դիպուկ են իրենց հարվածներում։ Հայկական զինված ուժերը աշխատում են անդուրժել հակառակորդի կողմից իրականացված գործողությունները, բայց երբ դրանք անցնում են բոլոր չափու սահմանը, հայկական կողմի մեկ դիպուկ կրակոց ոչնչացնում է ամեն ինչ։ Այս պահի դրությամբ հայկական կողմը գտնվում է պայմանավորված դադարի ռեժիմի մեջ, բայց հակառակորդը սադրում է ռմբակոծելով Ստեփանակերտ քաղաքը։ Սա միջազգային բոլոր նորմերի եւ իրավունքների բացահայտ ոտնահարում է եւ խախտում։ Նմանատիպ ոճրագործները պետք է հայտնվեն միջազգային հանրության դատաստանի առջև։ Եվ Ալիևի մասին իրենց լրատվականներն են արդեն սկսել հեգնանքով խոսել, թե օրեկան մի նոր տարածքի անուն տալիս ես, թե գրավել ենք։ Բա ուր է այդ տարածքները, ինչու՞ չեք նկարում, ինչու է տարածքը ադրբեջանցիներով լցված չէ, եւ ինչու է քո գրաված տարածքները հսկվում հայկական բանակի կողմից։ Եվ Ալիևը այս հարցերի տակ կորցրեց իրեն, եւ այսպես հենց այս պահին Արծրուն Հովանիսյան իր Facebook-յան էջում նոր գրառում կատարեց, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Նա գրել է. Այս պատերազմին ես էլ իմ բաժինն եմ դնում, խոսքը անձամբ իմ ծառայության մասին չէ, որը շատ հոգր է, խոսքը գնում է իմ ընտանիքի անդամների, իմ համակ կուրսեցիների ու աշակերտների մասին, ովքեր պատերազմի թեժ կետերով անցնում են, նրանցից ոմանք հերոսացել են արդեն, կենթանի թե հավերժացված, բայց հերոս են։ Ես ձեզանով եմ ապրում, եղբայրներ ու քույրեր, այսօր էլ ճանապարհեցի նրանցից մեկին, ով չափազանց թանկ է իմ համար, ով մեծ նվիրումի ու հմտության կրող է, ով զինվորականի ճանապարհը իմ օրինակով է ընտրել, հպարտ եմ քեզանով իմ կրտսեր եղբայր, հաղթանակած դառնաստուն, եւ վերջում ավելացրել է հաղթելու ենք։ Եվ զարմանալին այն է, որ Ալիևը իր հարցազրույցի մեջ ասում է, որ պետք է շնորհակալություն ասի Փաշինյանը Վլադիմիր Պուտինին այս գործողությունները կազմակերպելու եւ Հայաստանը փրկելու համար, ու փաստացի ինքը չի պահպանում հրադադարի կանոնները։ Փաշինյանը նախ Վլադիմիր Պուտինին շնորհակալություն պետք է հայտնի նրա համար, որ մենք փրկեցինք ադրբեջանցի ժողովրդին, քանի որ տերորիստական Ալիևը եւ Էրդողանը առաջնագից են բրդում նույն այդ տերորիստների հետ, նաև ադրբեջանցի զինվորներին, որոնք գտնվելով թմրանյութի ազդեցության տակ, գնում են ինքնասպանության իրենց հարձակումներով մեր պետական սահմանների ուղղությամբ։
Եվ այսպես ուշադրություն։ Լարվել են Իրանի եւ Թուրքիայի հարաբերությունները։ 12 օրը ինչ Իրանը զգուշացնում է հանել ահաբեկչական խմբավորումները տարածաշրջանից եւ վերջ տալ դրա մատակարարումը տարածաշրջան։ Իհարկե խոսքը այստեղ միանշանակ գնում է Ադրբեջանում գտնվող Թուրքիայի միջոցով բերված ահաբեկիչների մասին։ Չնայած Իրանը չի նշում, որ այդ ահաբեկիչները բերել են թուրքերը եւ կռվում են ադրբեջանցիների կողմից, բայց դա շեշտելը այդքան կարեւոր չէ, որովհետեւ եթե խոսքը գնում է ահաբեկիչների մասին, ուրեմն դրանք գտնվում են Ադրբեջանում։ Քանի որ Ռուսաստանի իշխանությունները հստակ շեշտել են անուն առ անուն, թե ով ինչ գործողություն է արել, որտեղից եւ ինչպես են բերվել այդ ահաբեկչական խմբավորումները, եւ այսպես Իրանի իշխանությունները ներքին կարգով զգուշացրել են Թուրքիայի իշխանություններին, որ եթե այսպես շարունակվի, Իրանը կդիմի հստակ քայլերի։ Ինչպես գիտենք, մամուլում տարածվել է նաեւ տեղեկատվություն այն մասին, որ հայկական հակահարվածից փախչող ադրբեջանցիները պատասպարվել են իրանական տարածքում։ Այս տեղեկությունները պաշտպանության նախարարությունը չի հաստատել, բայց նաև չի էլ հերքել, իսկ սրա հավանականությունը շատ մեծ է։ Ադրբեջանցիների փախուստի եւ ապահովման համար Իրանը դարձել է ապահով մի տարածք, եւ ադրբեջանցիները միայն չեն փախչում Իրանի տարածք, այլ նաեւ այն ահաբեկիչները, որոնց նպատակը պատերազմը չէ, որոնց նպատակը այն է, որ իրենք ռազմական գործողությունների ընթացքում թալանեն, սպանեն եւ ոչնչացնեն, իսկ նրանց համար կարեւոր չէ կթվում են Ղարաբաղցիների դեմ թե Իրանի թե Ադրբեջանի։ Իսկ Ադրբեջանի մասով ասենք, որ Ադրբեջանում այս ահաբեկչական խմբավորումները թալանում են ադրբեջանցիների գյուղերը, եւ այս առումով Իրանը լուրջ մտահոգությունների առիթ ունի, քանի որ սա կոնկրետ սպառնալիք է Իրանի անվտանգությանը։ Թուրքիայի իշխանությունները Իրանի իշխանություններին հավաստիացրել են, որ իրենց տարածքում որևէ գործողություն չի լինի եւ երաշխիք են տվել ահաբեկիչների մասով, բայց այս երաշխիքները չընդունող Իրանը նախկինում կուտակել էր ռազմական միջոցներ իրանա-ադրբեջանական սահմանին, իսկ հիմա այդ ռազմական միջոցները կրկնապատկվել են։ Եվ սա եւս փաստում է այն մասին, որ եթե Իրանը խոսում է ահաբեկիչների մասին, նա ի նկատի ունի Ադրբեջանին եւ Թուրքիային։ Այլ չեն խոսում Ադրբեջանի մասին, Ադրբեջանի իշխանությունները այստեղ արդեն մղվել են երկրորդ պլան, եթե պատերազմական գործողությունների մասին ինչ-որ մի երկիր ուզում է խոսել, շեշտվում է Լեռնային Ղարաբաղը եւ Թուրքիան։ Այս իրավիճակում ասում են, որ Ռոհանին բավականին կատաղած է եւ հարվածը կարող է լինել առավել քան ուժգին, քանի որ հերիք չի ադրբեջանական ռումբլ են Իրանի տարածքում, վնասվել են տներ եւ երեխա, ուղաթիռը խոցվել է եւ ընկել է Իրանի տարածքում։ Դեռ մի բան էլ, ադրբեջանական մաֆիոս ահաբեկչական խմբավորումները փախուստի դիմելով մտնում են իրանական տարածք, սա արդեն լրջորեն անվտանգության հարց է, քանի որ այդ ահաբեկիչները կարող են իրենց հանցագործությունները իրականացնեն Իրանի սահմանամերձ գյուղերում եւ քաղաքներում եւ կրկին փախչեն ադրբեջանական տարածք։ Ադրբեջանը դարձել է ահաբեկիչների կենտրոնակայան տարածաշրջանում, եւ այսպես ուշադրություն։ Ռուսաստանի գլխավոր դատախազը կոչ է արել կանխել վարձկանների եւ ահաբեկիչների մուտքը Ղարաբաղ։ Անհրաժեշտ է ճշտել վարձկանների եւ ահաբեկիչների Լեռնային Ղարաբաղի հանրապետության հակամարտության գոտի մուտք գործելու փորձերը։